համայնքի ավագանու կանոնակարգի 116-րդ կետին, առաջարկում է Գյումրի համայնքի ավագանու անդամներին, համայնքի նորընտիր ղեկավարին հանձնել Գյումրի համայնքի խորհրդանիշեր հանդիսացող լանջաշղթան և բանալին։ Տեսնում եք ինչ զինանշան եմ պատրաստել տվել։ Հեղինակը հատուկ ես եմ այս զինանշանի։ Ուզում եք ասեմ, թե ինչ է նշանակում իրանից։ Լավ, ոչինչ։ Մնա իմ խոսքս ասեմ, հետո կասեմ։ Սիրելի ներկաներ, հարգարժան թեմի առաջնորդ, պատգամավորներ, Ռուսաստանը ներկայացնող 102 բազայից և կոնսուլն է այստեղ, товарищ консул, господин консул, я по-коммунистически говорил, товарищ, на։ Մի խոսքով բոլոր ներկաներ, ես հայերեն եմ ասում, ուրեմն մի քանի բան եմ ուզում այսպես ասել, հետո որոշակի ընդհանրապես իմ ելույթները, իմ խոսքը ես չեմ գրում, ես իմ մտքով Աստված ինձ թելադրում է, ես ասում եմ, բայց մի քանի բան այստեղից ուզում եմ ընթերցել, մինչև սրան ընթերցելը մի քանի բան ուզում եմ ասել։ Այո, շատ ծանր աշխատանք է սա։ Եթե մարդկային խելքով մտածում ես, ես ասել եմ, նորից ուզում եմ կրկնվել։ Ուրեմն այս հասակի մարդը իրավունք չուներ, գար նորից մտներ այս հսկայական ծանր լծի տակ 13 տարի աշխատելուց հետո։ 13 տարի աշխատել և այդ զրկանքները հանուն քաղաքի, որ իմ նկատմամբ ու մեր տղաների նկատմամբ, որ արեցին ճանապարհին թափվան ավազակները և այդ մահափորձը կազմակերպեցին և ամոթ այսօրվա և նախկին ղեկավարությանը, որ մինչև այսօր այդ գործը բացահայտված չէ։ Եվ այդ հզոր տղեկը, որ այստեղ իրենց թոռները, երեխաները նստած են ու շատ ինձ են լսում, այդպես դարձան քաղաքի ու հայրենիքի ճշմարտության, ուրեմն, զոհ։ Եվ այս ամեն ինչը ի նկատի ունենալով, այս ամեն ինչը ի նկատի ունենալով, այսքան գործեր, ուրեմն, իրանցից դուրս ասեմ, ուրեմն այդպես ներկայացնելով, որ իմ ձայնս փակեն, բան, ես նորից առաջադրել եմ իմ թեկնածությունս։ Դա նշանակում է, որ ես ինչքան եմ սիրում իմ հայրենիքը ու իմ քաղաքը։ Գիտակցաբար մտել եմ այս ծանր լծի տակ։ Հավանական է, սա եզան լուծն է, եթե աշխատում է մարդը։ Եվ այս ծանր պայմաններում քաղաքի համար առաջի խնդիրներից մի քանիսը ուզում եմ ասել, ուրեմն դա աշխատատեղերի ստեղծումն է, որ կաղում է ամբողջ Հայաստանում և նամանավանդ Գյումրի քաղաքում։ 37 տարի մենք լսում ենք մի խոսք, որ ամենաանապահով խավը ապրում է Գյումրի քաղաքում, Շիրակի դաշտավայրում։ 37 տարի։ Եվ ցավոք սրտի պետական լուրջ մոտեցում աշխատատեղերի ստեղծման, մարդկանց կյանքը բարելավելու ես չտեսա, ուրեմն, գործող իշխանության թեկնածուի ծրագրերի մեջ։ Ես տեսա մի բան, բակերը կբարեկարգենք, ասֆալտ կանենք։ Իսկ այն ժամանակ իրենց ղեկավարն ասում էր, թե ասֆալտը շատ ատկատ կա ասֆալտի մեջ, դրա համար եք ասֆալտ անում։ Այսօր ամենաշատ ասֆալտը իրենք են անում ու ասֆալտի վրա են ասֆալտ անում, ամենասարսափելին դա է։ Ես հատուկ ուշադրությամբ ուշի ուշով հետևում եմ։ Լավ, չեմ ուզում ես հիմա դրան շատ անդրադառնալ, բայց ինչ եմ ուզում ասել։ Համար առաջինը Գյումրիին պետք է աշխատատեղ, որը ցավոք սրտի 12 միլիարդ դոլար վերցրել են, բայց 12 աշխատատեղ չեն ստեղծել դրսից։ Երկրորդը դա բնակարաններն է, որ ասենք, պատկերացրեք, 37 տարի մարդիկ մնացել են այդ տնակների մեջ։ Ցավում եմ, որ Այն ժամանակ, երբ որ Խորհրդային Միությունը կառուցում էր բնակարանները 58 թաղամասում եւ այդ ամեն տեղը, ՀՀШ-ի պարագլուխներն ասում էին, թե մենք մեր ձեռքով մեր տունը պիտի կառուցենք, եւ եկան այստեղ ռուսներին այստեղից դուրս հանեցին, եւ մեր ձեռքով մեր տունը կառուցելը տևեց 37 տարի։ Ուրեմն այն ժամանակվա ռուսների թողած այդ շին մատերիալով եւ ամեն ինչով կարելի էր երկու Հայաստան կառուցել եւ այդ եկած օգնություններով։ Չեմ ասում, որ գործարանները համալրվել էին 21-րդ դարի ամենաժամանակակից մեր կենասարքավորումներով եւ ցավոք սրտի պետության աչքի առջեւ ինչ որ մի հատ տնօրեն, սուտ տնօրեն, Քավուտյան Նոխազը, այս այդ ժամանակվանից մինչեւ հիմա սուտ տնօրենների անունն են տալիս, մեկ է քաղաքապետերի, որովհետեւ ուրեմն Քավուտյան Նոխազը իրենք են հանդիսանում։ Ուրեմն ամբողջությամբ վաճառեցին Թուրքիա, Պարսկաստան եւ դրսում վաճառվեցին։ Ոչ մի մեքենա սարքավորում չմնաց, գործարանները անդերուտուս մնացել է, պատկերացրեք հսկայական Գուլբան Ասկեղենի գործարանը, որ պահում էր ամբողջ համամիութենական նշանակություն ունեցող գործարանները, այսօր ինչ որ մի քանի մի հոգի, ասենք, սեփականաշնորհել է, պետությունը չի կանչում, ասում թե գիտեք ինչ կա, ես ինչով օգտակար լինեմ, ինչ վարկեր տրամադրեմ ձեզ, որպեսզի կարողանաք աշխատատեղեր ստեղծել։ Մոսկվայից ու դրսից մարդիկ եկել են այստեղ գործարան են բացել, հենց այդ գործարանի մեջ տարածքները վերցրել են, ուրեմն արտադրանք են, աշխատատեղ են ստեղծել, բայց պետությունը չի կանչում, չի զգաստացնում մարդկանց, չի կանչում, չի օգնում, որովհետև բանկային մի համակարգ կա, բանկային, որ ասենք դա կործանման, որ երկիրը, որ բանկերը 18-ից 25%-ով վարկեր են տրամադրում, ուրեմն գիտեցեք, դա երկիրը տանում է կործանման։ 0,25% գումարները վերցնում են, իրանց ընտանիքների մեջ բաժանել են, բանկեր են ստեղծել, բոլորի ժողովրդի վրա 18-ից 25%-ով վարկերը տրամադրում են։ Հիմա էլ ուզում են սահմանը բացել Թուրքիայի։ Թուրքիայի սահմանը, որ բացեցին, Թուրքիայում վարկերը 2-ից 4% է, բացի դրանից գործարարներին տալիս են 1% կամ ընդհանրապես տոկոսներ չեն վերցնում։ Եվ հիմա այդ գործարարները 2%-ով վարկերը վերցրած 25%-ով Հայաստանի գործարարները։ Դուք պատկերացնում եք ինչ որ կա փակվելու է։ Հեչ, պետությունը մոտիկ չի գալիս, իրանց համար այդ հարցերը նշանակություն չունի, ընկել են ստից, հադիկ-հադիկ, ջիպ-ջիպ, չգիտեմ, կատլետ առ կատլետ հետ ենք վերադարձնելու այդ սկզբունքին, արդեն հասկանալի է այդ ամեն ինչը։ Հետո գիտեք ինչ կա, մի բան էլ ասեմ, էլ չեմ ուզում ես այդտեղ շատ խորանալ, քանի որ հիմա ուրիշ ձևի չընկալվի, բայց ինչ ձևի ուզում է թող ընկալվի, բայց մի բան ուզում եմ ասել։ Այո, այն ժամանակ, որ եկա քաղաքապետարանի 99 թվականին եւ ժողովրդի մեջ մեծ անդունդ էր գոյացած։ Ես կարողացա այդ անդունդը փոխել եւ դարձնել, որ ժողովուրդն ասում էր. «Գնանք հերանցս տուն»։ Քաղաքապետարանը դառավ ժողովրդի հերանց տունը։ Եվ ցավում եմ, որ իմ 13 տարիներից հետո, որ քաղաքապետարանի կողքից անցնում էին, անեծքով էին անցնում մարդիկ։ Ամբողջ գործարար մարդիկ դատարաններում են լցված։ Փոխհատկացումներ չի արվում, ավարտական ակտեր չի տրվում։ Իմ ժամանակահատվածից մարդիկ բնակելիներ են կառուցել, կենցաղ սպասարկման օբյեկտներ են կառուցել, ավարտական ակտ չեն տվել։ Մարդիկ մտել են դատարան, 50 միլիոն քաղաքապետարանին տուգանք են դրել։ 50 միլիոն դրամ, հստակ ազգանունը կասեմ, եթե պետք եղնի։ Ուրեմն պատկերացրեք, ինչի չեն տալիս ավարտական ակտերը մարդկանց։ Ինչի հողհատկացումները կարճել են մարդկանց, մի սանտիմետր աջ է, 10 սանտիմետր ձախ է։ Յուրաքանչյուր քաղաքապետի գնահատականը փոքր եւ միջին բիզնեսի խթանումն է։ Եթե ուզում եք որևիցե մեկին գնահատական տալ, տեսեք իր օրոք ինչքան կենցաղ սպասարկման օբյեկտներ է կառուցվել եւ բնակելիներ է կառուցվել։ Երկրաշարժից հետո 90%-ով քաղաքի շենք-շինությունները ավերվել են։ Ինձ այսօր մեղադրում են, թե ինչի համար է տարածք տվել, որ մարդիկ իրանց համար բնակարան են կառուցել։ Ինձանից առաջ Միքայել Վարդանյանի ողորմի իր գերեզմանին, իր տված հողհատկացումները ընդཐུպ կամ Համբարձումյան կառներին նորից ինձ են մեղադրում։ Բալասանյան Սամվելի ժամանակահատվածի հողհատկացումները դատախազությունը ինձ է մեղադրում։ Քաղաքական պատվերը սարսափելի երևում է, բայց ես այս ամեն ինչը տեսնելով ես եկել եմ, ստանձնել եմ ու պետք է գնամ առաջ, որովհետև իմ Տերս Աստված է։ Որովհետև ես իրոք հավատում եմ եւ գիտեմ, թե ուր եմ եկել, ինչի համար եմ արել ու ոնց եմ արել։ Լավ, մի քանի բան ուղղակի այսպես շատ չխորանամ։ Կարևոր է այդ բարոյական մթնոլորտը հետ են բերելու։ Տուրիզմի զարգացման հարցերը միանշանակ հատուկ բաժինով, չգիտեմ, ես բաժին էի ստեղծել, մնացել է այդ բաժինը թե ոչ։ Հատուկ զբաղվելու ենք տուրիզմի հետ կապված, որը շատ կարևոր է։ Քաղաքում այսօր դպրոցական տուրիզմն է զարգա, որ ասում են տուրիստական քաղաք է դարձել։ Ոչ։ Ես այնքան այն ժամանակ տեսել եք ազգային ժողովում եւ մնացած ամբողջությամբ պայքարել եմ իրենց դեմ, որ տուրիստները, որ գալիս են Երևան, Էջմիածին, Սևան, Գառնի Գեղարդ, այն ժամանակ գնում էին Արցախ ու հետ էին գալիս։ Ուրեմն Գյումրին ընդհանրապես հանված էր տուրիստական այդ ցուցակներից։ Պատկերացրեք 1700 հուշարձան, որը բաց երկնքի տակ ամբողջ Հայաստանում, ուրեմն 1700 հուշարձան չկա, չեմ ասում եկեղեցիների մասին, շենք շինությունների մասին եմ ասում, բաց երկնքի տակ։ Մի դրամ ներդրում չի արվել հուշարձանների պահպանության հետ կապված Գյումրի քաղաքում, մի դրամ։ Ես կարողացել եմ տալ մարդկանց, մարդիկ այսօր որ ինչ որ տեսնում եք վերականգնված, անհատներին ենք տվել, որից մեկն էլ մենք ենք վերցրել ու վերակառուցենք, կառուցում ենք, դրա համար մեղադրանք են առաջադրել, զարմանալի է, ինչ է խոսում այս դատախազը, այն օրը խոսում, երեկ խոսում էր։ Ես զարմանում եմ, որ չգիտի, որ մենք իրավունք ունենք այդ գույքը վաճառելու։ Հատուկ ցանկ կա, այդ ցանկը գրված է, որ այդ ցանկի միջի գտնվողները չի կարելի վաճառել։ Բայց այդ ցանկի մեջ ինչ որ մենք տվել ենք, ոչ մի նմանատիպ շենք շինություն չկա, այսինքն եւս քաղաքական պատվեր։ Մի խոսքով, Սողոմոն իմաստունն ասում է. Տեր Աստված, տուր ինձ քո գահակից իմացությունից, որ կարողանամ արդար մարդուն արդարի տեղ դնել, վատին վատաբանել։ Այո, միայն Աստծո գահակից իմացությունից պիտի լինի իշխանին, թագավորին եւ մնացածին, որպեսզի կարողանա ինքը ղեկավարել։ Լավ իմացեք, շատ դժվար է դա, բայց եթե Աստված օգնում է, գիտեցեք, որ անհնարինը հնարավոր է դառնում։ Ուրեմն Բերձոր եկեղեցում, Լաչինում, կա Սուրբ Հարություն եկեղեցի, որտեղ պատին գրված է. «Թաղեցյալ լինիմ, բայց ոչ խոնարհիմ, արժանապատվությունը ոտնահարելով մեզ խաղաղություն պետք չի»։ Սրանք որ այսպես գիշեր ցերեկ խաղաղություն, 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 խաղաղություն։ Ով չի ուզում խաղաղություն։ Բայց այս ձևի խաղաղություն ես երբեք իմ տեսակը չի ուզում։ Եվ ես գիտեմ, որ մենք բոլորս, մեր նախնիները, մեր պապերը, գլուխը կախելով, թուրքին վիլայեթ դառնալով, մենք այդպիսի խաղաղություն երբեք չենք ուզում։ Ես չեմ պատկերացնում, որ հայոց ազգի մեջ 10% կամ 15% նմանատիպ մարդիկ լինեն։ Այո, կան, որ այրունը թուրքից է սերված, մոնղոլից, պարսիկից, կան այդպիսինները։ Եվ ես մի անգամ, մի երկու անգամ ասել եմ, երբ որ Էջմիածինում պատարագ էր մատուցվում, ուրեմն պարսիկ թագավորը թե բանը մեծամեծներից մեկը մտնում է ու դադարում է պատարագը, ասում է. «Ձեզանից եթե որևիցե մեկը դառնա պարսկական կրոնին, ես իրեն Պարսկաստանում մոգպետ կնշանակեմ»։ Եվ երեք սկուտեղով այդ բրլանտներն ու ոսկիները ներս են բերում, ասում է. «Սա էլ նրան նվեր կտամ»։ Պատարագամատույց վարդապետը գայթակղվում եւ ասում է, թե ես կդառնամ ձեր հավատքին։ Լռեց պատարագը, կաթողիկոսը այսպես հուզված ասեց. «3 օր ժամանակ տվեք, ես ասեմ գայթակղության պատճառը այս երիտասարդի»։ Այս Շահն ասում է. «Գալիս եմ երրորդ օրը»։ Կաթողիկոսը դարավ հոգևորականներին ասեց. «Բոլորդ պասություն պահեք, 3 օր անսվաղ եւ խնդրեք Տիրոջը, որ ցույց տա գայթակղության պատճառը այս վարդապետին»։ Եվ երրորդ օրը 30-40 հոգևորականներ նույն տեսիլքն են տեսնում, եւ նույնը տեսնում է կաթողիկոսը։ Բոլորը գալիս են կաթողիկոսի վեհարանի մոտ եւ ասում են. «Վեհափառ, տեսիլք ենք տեսել, վեհափառ»։ Ասում է. «Ի՞նչ է»։ Ասում է. «Գերեզմանը բացվավ, վարդապետի մայրը ելավ ու ասեց. «Վեհափառ, փախե-փախի ժամանակ մի պարսիկ զինվոր ինձ բռնաբարեց, նրա հայրը պարսիկ է»։ Այո, եթե այսօր որևիցե մեկը ուզենա, որ Հայաստանը դառնա թուրքական վիլայեթ, եթե որևիցե մեկը ուզենա, որ հայոց ցեղասպանությունը երկրորդական պլանների մեջ լինի, եթե որևիցե մեկը ուզենա, որ Արարատ սարը Նոյ նահապետի, որ Նոյը Նախիջևանեց Նախիջևանի գավառը, եթե ուզենան հանել, այո, դրանք այրունը պետք է ստուգվի անպայման։ Նա հայ տղա չի կարա լինի։ Մարդիկ կան, ծնվել են տանջանքի համար։ Մարդիկ կան, ծնվել են տանջելու համար։ Մարդիկ կան, ծնվել են տանջվածներին օգնելու համար։ Դրանցից մեկը ես եմ։ Հովհաննես Թումանյանի խոսքերն եմ ասում։